Շինարարական մեծ տեխնիկան իր տեղը զիջել է փոքրին։ Հարդարման վերջին աշխատանքներն են ընթանում։ Իջևան համայնքի Գետահովիտի Գյուղամիջյան ամենաերկար և գլխավոր ճանապարհի սուբվենցիոն ծրագրով իրականացվող շինարարությունը մոտենում է ավարտին։ Նոր ասֆալտը փոխել է գյուղի տեսքը և կենցաղը։ Այս փողոցը հատում է գյուղի ամենամեծ թաղամասը։ Սա գյուղում 2/6 ծրագիրն է, շատ վատ վիճակում է այս ճանապարհը, շատ մեծ խնդիր է լուծել գյուղի համար, և ժողովրդի համար, և տնտեսություն զարգանում, և տուրիզմ զարգանում։ Այս ճանապարհի 1.2 կիլոմետր սկզբնահատվածը կառուցվել է դեռ 2020 թվականին համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ, իսկ ավելի երկար հատվածը հասցվել ավարտին սուբվենցիայով։ 73 միլիոն 886 հազար դրամից ավելի ընդհանուր արժեքով ծրագրի 40 միլիոնից ավելին պետության մասնաբաժինն է։ Կառուցվել են նաև հենապատեր, որոշ տեղամասերում ճանապարհը լայնացվել է։ Մոտ 900 մետր երկարությամբ, 4.5 մետր միջին լայնությամբ ճանապարհի ծածկնա, մոտ 200 մետր հենապատեր են եղել։ Վերջնական աշխատանքներն են կատարվում, կողնակներն էլ կլրացնենք, խտացնենք և արդեն կարող ենք ճանապարհը վերջնական հանձնել շահագործման։ Ավարտը նախատեսված է հուլիսի 10-ին, բայց անձրևների չլնեին, ավելի կարող է շուտ ավարտեն։ Սրանով, սակայն, ճանապարհաշինությունը բնակավայրում չի ավարտվի։ Հաջորդ տարի արդեն 3-րդ սուբվենցիոն ծրագրով Գյուղամիջյան 1 այլ ճանապարհ էլ նախատեսվում է տուֆապատել։ Նարեվ Ոսկանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։